գիշեր ժամը ուղիղ 12-ից հետո արտանում էին բոլոր տիկնիկները հերթով, ինչ որ բան էին խոսում, կռում, քննարկում, որ փախնեն այստեղից ու գտնեն մի նոր տուն, որ գնան, հեռանան իրանց էլ պետք չի բեմ, իրանց ապական էլ ստեղ չդեմ, ու մեջներից բուրատինոն հակարծեմ նա, կորած Մալվինա ու քիչ մնաց Հալվինա, խենթի պես սիրում էր փայտե մարդը տիկնիկին, ուզում էր նրան դարձնել իր փայտե տանտիկին, բայց թատրոնում էլի տիկնիկներ կային, որ այդ նույն բանը շատ կուզենային, օրինակ Ալադինը թրչող խալիով, կամ էլ կոշկավոր կատուն ու NLC-ով, իսկ ինքը չուներ ոչ ձի, ոչ խալի, շատ երկար քթով ու տխուր խաղալիք, իսկ Մալվինան սիրում էր համխալի, համելձի, Ալադինն էր սիմպո, դե արի ու դիմացի, ու Բուրատինոն որոշեց մի բան, ինձ սրանք երկուսն էլ պիտի վերանան. Դու միշտ բերին սիրուց է տիկնիկների, որ հոգնել են սիրելուց միայն հանունների, հոգնել իրենց անուններից, կուլիսներից, նրանց սիրուց, որ էլ չկա, դու միշտ բերինց, ինչ որ տեղից, սիրուց է տիկնիկների, որ հոգնել են սիրելուց միայն հանունների, հոգնել իրենց անուններից, կուլիսներից, նրանց սիրուց, որ էլ չկա, դու միշտ բերինց, ինչ որ տեղից, սիրուց է տիկնիկների, որ հոգնել են սիրելուց միայն հանունների, հոգնել իրենց անուններից, կուլիսներից, նրանց սիրուց, որ էլ չկա, դու միշտ. Ու սկսվեց, լսվեց գորոս, թե չէ, գորոս չէր, ինչ որ մեկը օգնության չանչեց, դրան ջրոցներ, հանգիստ է, ամեն ինչ կարծես թե, ոչ մի բան էլ չի եղել, բայց դե, գորում է Ալադինը ու վազում անտառով, նա իր ձեռքում տանում է խալին վարդող, ու ջուր էլ չկա, շատ հեռու է առուն, իսկ թրջող խալին շատ արագ է վարվում, անտառի կենտրոնում սատկած ընկածածին, մահվան պատճառը մի գրամ նիկոտին, ու իրենց ընկեր Բուրատինոյի պատվին, գազազած շները հոշոտել են կոշկավոր կատվին, էլ չկա խալին, չկան կոշիկներ, փայտե մարդու հայացքից Մալվինան շիկնել է, էլ նրան պետք չի, որ մտածի նոր, ասի ես էլ քեզ եմ սիրում Բուրատինո, դու միշտ բերին սիրուց է տիկնիկների, որ հոգնել են սիրելուց միայն հանունների, հոգնել իրենց անուններից, կուլիսներից, նրանց սիրուց, որ էլ չկա, դու միշտ բերինց, ինչ որ տեղից, սիրուց է տիկնիկների, որ հոգնել են սիրելուց միայն հանունների, հոգնել իրենց անուններից, կուլիսներից, նրանց սիրուց, որ էլ չկա, դու միշտ. Իսկ առավոտյան թատրոնում խառնվել էին իրար, խաղալիքների մեջ երկու տիկնիկ չկար, մեկը փայտից, մեկը սիրուն աղջիկ, մեկը սիրահարված, մեկը սիրուն աղջիկ, ու զարմացել էին աշխատողները թատրոնի, թե ոնց Բուրատինոն կարա Մալվինային տանի, ու նայում էր Բուրատինոն իր նոր տանից, ու նշում էր Մալվինայի հետ նոր տարի, դու միշտ բերին սիրուց է տիկնիկների, որ հոգնել են սիրելուց միայն հանունների, հոգնել իրենց անուններից, կուլիսներից, նրանց սիրուց, որ էլ չկա, դու միշտ բերինց, ինչ որ տեղից, սիրուց է տիկնիկների, որ հոգնել են սիրելուց միայն հանունների, հոգնել իրենց անուններից, կուլիսներից, նրանց սիրուց, որ էլ չկա, դու միշտ բերինց. Ամեն գիշեր ժամը ուղիղ 12-ից հետո արթնանում էին բոլոր տիկնիկները հերթով, ինչ որ բան էին խոսում գոր.